Այսօր էլ երեկվա պես արթնացա, դե հոգնած չէի մնալու, ասեցի այսօր ինչ կուտեի, հասկացա, որ թարմ հոն եմ ուզում, ոչ ուզում եմ եփեմ, ոչ ուզում եմ, ճաշ չեմ ուզում, հոն եմ ուզում, մամաս զանգեց, հոնը հասել է, ասեցի դե ուրեմն կուղարկես, համ հոն, համ հոնի մուրաբա, համ ճորենի մուրաբա, ու էլ ինչ ուզեց, ու մոշի մուրաբա, դրանք էի, ուզում դրանցից ոչ մի բան չունենք, ինչ անենք, պետք է տոլմա եփենք, ամառային տոլմա, իմ սիրած, բրնձով տոլման, կամ ստից տոլման. Ամեն մեկ իր ձևով է սա պատրաստում, մամաս շատ համեղ էր պատրաստում, ես իր ձևով չեմ պատրաստում, բայց պատրաստելիս իր ձևն էլ կասեմ, բրինձը պետք է, եթե կարողանաք վերցնել բրինձը երեխայից, պետք է, լավ, ջուր է պետք եռացրած, լավ քանակությամբ կիտրոն եմ օգտագործում, սա թթվաշ է համեղ, սխտոր է պետք, սխտոր է պետք, կծու տակ դեղել եմ վրան կտրատում այդպես, պարտադիր չէ, բնական է, լավ որակի նուրբ թուփ է պետք, հազիվ գտել եմ, Հայաստանից է ներմուծված, ապրես, կարմիր տոմատի մացուկ եմ, չէ, կարմիր պղպեղի մացուկ եմ ավելացում, լեչո, եթե ունեք լեչո օգտագործեք, չունեք այս տեսակ սալսա, այս սալսան էլ անցնում է լեչոյիտը, դիթապտղի յուղ, լավ քանակությամբ, ուրիշ կանաչեղենից, պարտադիր կանաչիները, ամեն օգտագործում, եթե չորն ունենում եմ, մեջը չորը շատ լավ համետալի, բրնձի հետ խառնած, վրան էլ մի քիչ թարմ եմ դնում, սամիթն է պարտադիր, մաղադանոս եմ դնում ու կանաչ սոխ, բայց բացի կանաչ սոխը կլոր գլուխ սոխելը պետք, մոռացել եմ վերել, սխտորն ասացի, սխտորել է պետք, թարմ լոլիկով կարող եք անել, եթե լեչո չկա ու ասենք սառնարանում մի քիչ հնացած լոլիկ ունեք, սա հնացած չի, լավ պինդ լոլիկ է, արքայի համար թաբուլ է պատրաստելու գրանով, հա, ինչ եմ մոռացել, գնամ վերեմ, աղ ասացի, համեմունքներն էլ եմ մոռացել, սև ու կարմիր տակտեղ, ուրիշ բան չեմ դնում, կարծես այդքանը, ու ջեռոցում եմ թխել, ջեռոցում եմ ջան, ջերոցում եմ եպելու, կարող եք սովորական կացայի մեջ գրակի վրա եպել, ջերոցում իմ կարծիքով, ջերոցում սրանք ավելի լավն են ստացվում, համ վերևից է ջերոցի տարկությունը, համ ներքևից, բոլորը հավասարաչափ եփում են ու այդպես որ կծում ես, բերանիք մեջ մի տեսակ հալվում է այդ բրինձը, քան լավ եփվում է, կարծես բան չեմ մոռացել, գնամ սոխը վերեմ, սոխարածից ենք սկսելու, չէ, սոխարածից չենք սկսելու, բրնձից ենք սկսելու, մաման վերցնի, չէ, երացած ջուր է պետք, բրնձը չեմ լվանում, հենց այդպես, երացրած ջրի մեջ եմ լվում, ենքան ջուր, որ բրնձը լավ ծածկի, ու դնում եմ կրակին, հենց մի հատ պլտած, երտվեց, անջատում եմ ու թողնում եմ այդպես մնա, ու շմնացացն եմ անում, սոխարած է, կանաչեղենը, եվ այլը, եվ այլը, հիմա տեսնենք երդ ենք սկսելու, սպասում ենք, ձեզ լծնեմ, պասի լծնեմ էլի տամ կես, բրինձը չեմ չապում, բաժակ, բաժակ ու կես, հա, տալիս եմ աման, վերցնեմ, Երման ջուրը, ոնց ասացի մի խոսքով, հիմա դեմին կրակի, գիտեմ որ ուզում ամնարդ, համար մերսում։ Բրա համար վերցնում եմ ասում, գիտեմ ուզում ամնարդ։ Մի հատ առակ կխարնեմ ու սպասում եմ մի հատ երա ու անջատում եմ, մամաս չել եղացնում, հենց այդպես լվանում էր բրինձը, ավելացնում էր սոխարածի, մի երկու րոպե խարնում է, բայց այդ ձևով երբեմն բրինձը չեր եպվում, տակի շերտերը իմ սիրած շերտերն էին, դրանք լավով պապուկ եպած էին, վրայի շերտերը մի քիչ բրինձը խրտխրթում էր, բայց շատ համով ուտվում գնում էր, հա, ինչ ենք անում, ինչ է վետ երա ու հանկարծ շատ պետք չի եպել, երած անջատում ենք մի անգամից, սա այսպես, սոխարացնել, սոխարաց ենք անում, սովորական սոխը մանր, մանր, սոխը կտրատեմ, ամբողջ սոխը չեմ օգտագործի, շատ մեծ է,
սոխարածը անեմ, ցարքեմ միացնեմ ու անցնենք առաջ, համեմում եմ սոխարածը ուզածիդ պես, հետո թանկ կանաչիններն եմ ավելացնում, հետ կան բան։ Լիլթող գա եթե ուզում ա։ Անջատեցի մի վարկյան առաջ, դնեմ ես կողմի վրա, բայց մի հատ անպայման խառնում եք, որ բլինձը իրար չկպչի, լցնելուց էլ եք խառնում, հետո էլ եք խառնում, սա հիմա մի կողմ կդնեմ, հապկի, վախացնում եմ բլինձին, եսպես ասաց, հա, ու սոխարացնեմ, կտրատում, ջեռոցը դեռ չեմ տաքացրել, սրա այս տոլմայի պատրաստելու էք ճանջալությունն է, որ պետք է պատատվի ու սիրում պետք է պատատվի։ Ու ծույց կտամ, ոնց են սիրում պատատում, սողորական ոնց որ պետ տոլմամ պատատում ենք։ Ինչև սողարածը լինի, կանաչեղենը կկտրատենք, ու պարապ չենք կանգնելու, մի գուցե մի քիչ մանրամասն եմ ասում, բայց վստահ եմ ու գիտեմ, շատերը մի գուցե և առաջի անգամ են սա պատրաստելու, հարևանս վերջերս տոլմա էր պատրաստել, ընտիր տոլմա, ասեց առաջին անգամ եմ տոլմա պատրաստում, դրա համար մի քիչ մանրամասն եմ գնում, դանդաղ եմ գնում, թե չէ վստահ եմ, շատերը լավ գիտեն սա ինչպես է արվում, բայց եկեք հիշենք մեր 10%-ին, եմ որ ասում գիտեմ 90%-ը գիտի, 10%-ի համար եմ սա, չեմ ասում սովորեցնում, առանձնապես մի բան չեմ արում, ցույց եմ տալիս ուղղակի, ոնց են անում, սոխարածից աչքը չենք կտրում, չենք ուզում վառել, իզուր մեզ վրա խոսակցություն բերել, հետաքրքիր է այս տոլման, համ կլոր շատ քիչ կա, չէ, որ համ կլոր սոխն ենք օգտագործում, համ կանաչ, բայց կանաչ սոխը ուրիշ համ ունի ու շատ համար է կանաչ սոխով, ու մամաս անանուխ էլ չեր լծում, հիշեցի, ես մնում բաներ եմ հիշում, մի խոսքով ես կանան ես պետք չի, մոտ մանրացնենք, դեր չենք ավելացնում, մի կողմ, սուխս էլ համարյա, վարվելուն էր մոտենում, բայց վրա հասանք, մեջոն կավելացնեմ, երևի մեկ ու կեսի լոլիկ, թարմ լոլիկ եք եթե դնելու, շատերը չեն դնում լոլիկ, մեջոն կավելացնեմ ու մաքրուկը, տոմատի, չէ, տոմատի չէ, կարմի տակտեղի, այստեղ որ պատրաստում են, հիմնականում, որ ասենք իմ փորձածը, բրինձը շատ սպիտակ, սպրտնած գույն է ունենում, համարենք ու կանաչավում, ես սիրում եմ, որ միտեսակ մի քիչ վարդագունություն ունի, շատ քիչ, առողջ գույն ունի բրինձը, սպրտնած չի էլի, հմցացրացնեմ, սա երկար եթելու կարիք չկա, բայց եթե լոլիկով է կանում, թողնում եք լոլիկի ջուրը ու լոլիկը շատ մանր եք կտրատում, որ այպես հատիկները չերև ամեջը, հիմա այսպես կխառնեմ, կանջատեմ, կանջատելու փոխարեն բարձրացրեցի, իհարկե ինչպես միշտ, ու սա կավելացնեմ, կանաչին եմ ավելացնում, խառնում, սխտորն եմ ավելացնում, մի հատ սխտոր եմ ճզմում մեջը, շատ լավ համ է տալիս,
հետո էլ չէ դնում մամաս։ Մի հատ կավելացեմ հետքը։ Խառնեմ իրարով։ Անջատել եմ, չէ հա։ Ենդեղ անում եմ, ենդեղ մորանում եմ։ Սենց բան կլինի։ Սեղտոն էլ ավելացնեմ, գնամ սև տակտեղը, կարմիր տակտեղը բերեմ, կարող եք համեմունքներ ավելացնել, երբ եմ են կարի եմ ավելացնում, կրի, իլի շատ լավ սազում է համը։ Ճաշակի, կորիան դրել կտնեմ եք, իչ համեն չեմ դրել, հետաքրքիր համոնիսը։ Սև տակտեղը լավ, լավ ավելացնում եմ, կարմիր տակտեղն էլ շատ ավելի լավ եմ ավելացնում։ Սա մի տեսակի, էստեղ հալեպո պեպր են ասում, մի կիչ հատիկավոր կարմիր տակտեղ է։ Սա այսպես, մեջի տաքությունով դեռ լցվում է, էլ չեմ ուզում եփվի։ Այդ հիմա նոր բրինձը լվանում եմ, համիչի մեջ եմ դնում ու սառը ջրով լվանում եմ, ավելացնում եմ մնացածին։ Բրինձն էլ այս համեղությունն էլ տեղավորում եմ հասի մեջ ու աղեմ անում։ Ինքան ասիրում բրինձ, շատ լավ է պած չի էլ բրինձը, հենա մատիկով կեր, լավ է պած չի, սա էլ ավելացնեմ, այո, ուսա պետքա լավ, քերվի կամ հետո վրան, որ ջուր եմ ավելացնելու, երացած էդ երման ջուրը մի հատ սա կողող եմ, հետո կավելացնեմ, հավակվեցին աչքիս, դու խառնես, խառնի, սկսվեց, այսքան էլ օգնող երեխեք կլինի, որ մերոնք են։ Ինչ ա ուզում լի։ Ուսինի ժամացույցը արդքան շպրտեց, արդքան։ Արդքան։ Ինչ է շպրտեք հուրիկի ժամացույցը։ Ինչ։ Արդքան։ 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 Ավի հանել անպայման ստուգելու եմ, բայց ամենակարևոր բաղադրիչներից մեկը հլը չեմ դրել, մի ամբողջ կիտրոն եմ ճզմելու մեջը, ու երբ եմ, որ գույնը դուրս չի գալիս, կարմրությունը քիչ է, մի քիչ էլ ոչ կծու կարմիր տակտեղ եմ դնում, մի քիչ ասելով մի լավ թեյ գտալ դնում եմ, բրինձն ավելի լավ, ավելի առողջ գույն ունենում, այսպես ասած սարարանգի է գալիս, ու հիմա աչքիս այս բրինձը սարարանգի գալու կարիք ունի։ Հիլա մի ատայալ բերեմ լծնեմ, մի ատ աղանա եմ ավելի ճիշտ նախ։ Հատ լավ աղան, էլ չեմ ավելացնի։ Հարևանիս ես որ խնդրեցի կիտրոն ուղարկի, դեր չդեղնած, այ հարևանը տենց հալինում, որ չդեղնած, նույնիսկ չհասած, բայց ուղարկելա, այստեղ դեր կիտրոնը չի հասել, երևի երկու հատ կճզմեմ, մի քիչ քիչա հյութը գալիս, ու կան համեղ ասա թթվաշ, շատ համեղ։ Չեր ավելացրեցի, այ հիմա նոր գույնը սրտովս է, կարմիր սիրոն անուշ գույն ունի, սա մի կողմ, ու քանի որ սա իմ պատրաստած թուրպը չի, իմ պակած թուրպը չի, նախ հետ հա բանկայով եք վերցում կամ տարայով, հա, մի հատ բնական է երման ջրով մի հատ լվացել եմ, հետո էլ վրան սարը ջուր եմ բաց թողել, ընտրում եք, մեկ-մեկ, որ մի քիչ լխկված, մի քիչ կոտրտված ես կողմ են կողմ կիսատ պրատ, հիմա սրանք բոլորը հաջող էին, այսպիսի բան կյանքում չեր եղել, այդ վատերը, մի քիչ դախերը ամանի տակն ենք պրում, պարտադիր էլ, որ հանկարծ, որ ուզենա կպչել տակը,
դուք իրենից առաջ ընկնեք, չթողնեք, որ տոլման կպնի։ Այս էր մի քիչ անհաջող երակներով։ Ու պատատելը, ժողովուրդ ջան, ամենա հեշտն է, բայց ամենա ժամանակատարն է, դրա համար էլ հազվադեպ եմ պատրաստում սենց բաներ։ Իսկ ինձ էլ հաջող չի սա, ես կողմի վրա կդնեմ։ Ոչ, աչքով տվեցի, ես ընդհանրապես լավը չէր, դա խոտ։ Դե լավ, ուրեմն այդպես էլ պետք էր։ Ու այս տոլմաները սիրում եմ, որ նիհարիկ փաթաթվեն ու երկարուկ։ Այն մեր թմբլի կամ պուճուր-մուճուր մի քիչ ծուռոտների պես չէ։ Մի հատ գտար վերցնեմ հարմար։ Այսպես երկարեցնում եմ արդեն իրեն հենց թփի վրա։ Վրա եմ բերում։ Ու այսպես մի քիչ վրա եմ բերում ու հետ եմ քաշում, որ հավասար լինի լայնությունը։ Կողքերը վրա եմ բերում, մեջ եմ բերում, օքեյ։ Ու մի քիչ ձգելով եմ փաթաթում, այսպես հետ հրելով։ Այս երկարությունն ու այս գեղեցկությունը շատ կարևոր է, հարսներ ջան, հատկապես եթե դուք եք պատրաստելու, ուզում եք այնքան ընտիր հավասար փաթաթել, որ խոսալու տեղ չտաք, տեղիկ չտաք։ Շարունակ եմ փաթաթել, տեսնեմ այս տեմպերով առաջին երկու հատը միգուցե ծուրիկ մուրիկ կլինի, բայց սա կարևոր չէ։ Եթե շտապում եք, ոնց ուզում եք փաթաթեք, հեչ կարևոր չէ։ Ես ուղղակի այս ձևն եմ ցույց տալիս, դուք նայեք ձեր հարմարությամբ։ Կոները լուս, ես որ առավոտվանց բեկը զարտնել է, նախաճաշին պաղպաղակ է կերել, լանչին պաղպաղակ է կերել, հիմա ճաշի ժամ է պաղպաղակ է ուտում, ինչ ուզում է էն էլ ուտում է, ու հլը փորձվենք ասենք ոչ, իրեն ոչ ասող դեռ չի ծնվել, նոր լուսինը բախտը փորձեց, լուսին ջան, լցրա, օրևս, ցենը մի հանիշ, մինչև մեծանա, 4 տարեկանից ենք սկսում երեխաների դաստիարակությունը։ Որ մի քիչ հասունանա։ Լուս, դրանով իրան հարմար չի։ Դրանով հարմար չի, կհետո փորձում ա մեջից ուտի դուրս չի գալի, ջղայնանը շպրտում ա պատին։ Ապու արագ շարժի լուսին, պետք է հասնես։ Հա, հետ է տալիս ա քուրիկը։ Հա, մի տանջվի։ Հետո ինքը շոկոլատ այդքան էլ չի սիրում, վանիլը է սիրում, կարող է տանես տագախիտ։ Պատատում, պատատում եմ չի վերջանում, այսքան համեղ ուտելիք հա, այսքան քեզ տանջում ա, մինչև հասնես, հետո էլ սարն է համով, պետք է սպասենք, որ սարի, բայց սպասող չկա, արագ-արագ ուտելու եմ տակ-տակ, սարն էլ վաղը կուտեմ, այսքան չենք չարչարվել, որ նստենք սպասենք սարի։ Ասենք կարող է գնալ ընդեղ հանգիս նստել, եկա գլխավոր դերում, ես իմ գործն արեցի էլի։ Երկու շերտ եմ դնելու հերիկա, երկու հարկ։ Հնացասնեմ, եթե ավելանը սարցարանում շատ լավ մնում է, դնում եմ տոպրակը, սարցարան եմ։ Երբ որ հարմար է ստացվում, հետո կարող եք նույնը լցոնել, ասենք լոլիկները, տակտեղը, կանաչ, ինչ ուզում եք կարող եք սրանով լցոնել։ Կամաց-կամաց առագանում եմ իմի ջայլոց։ Տարը պաղպաղակը երեխու։ Չէ։ Սարը։
Նա լայվ եթերում ենք, ժողովուրդ ջան։ Երեք ինքան ենք ծիծաղել, մի կողմից իհարկե բարկանալու էր, բայց համ էլ ծիծաղելի էր։ Facebook-յան մի էջ կա, տեսանյութերս դնում է, վրան գրում է recorded live, ու ամենակարևորը, իրանց լոգոն էլ տեսանյութից վրա դնում է, իբր իրենք են նկարը, ինչ են, այդ recorded live-ը իբր ինչ է նշանակում, որ հենց այդ պահին նկարահանվածը, չէ, իմ հասկանալով էդ եմ հասկանում։ Ամենահետաքրքիրը, որ YouTube-ում էլ ալիք ունեն, ու այդ տեսանյութերը իմ ալիքից գողանում են, բարի զգուն իմաստով, իմ կարծիքով դա գողություն է, որովհետև եթե ուզում ես ինչ-որ մարդու ալիքը շեր անել, կիսել, դնում ես այդ մարդու ալիքի հղումը, ոչ թե տեսանյութը վերցնում ես, ներբեռնում ես քո էջում, հետո դնում ես քո YouTube-ում, քո YouTube-ի ալիքում, ու բանը, ինքդ քեզ ոնց որ էջ ես պահում, չգիտեմ, էջը, այսպես ասած, էջը ինքնահաստատում է պահանջում ուրիշների տեսանյութերի հարցում, շատ դյավ բան այն միջայլոց, նույնիսկ էջի վրա էլ ասենք, որ մարդուց ինչ-որ բան ես տնում, չէ, պետք է ասենք նշես, որ այդ մարդու նյութն է դա, ու ամենատխուրը, իմ կարծիքով դրա վրա են բարկացել ճիշտն ասած, որ մարդիկ էլ գրում են, դե մտածում երևի լայվ են գնում, հարցեր են տալիս, բաղադրատոմս չգիտեմ որտեղ ես դնում, բաղադրատոմսն եմ փնտրում, ոչ մի տեղ չեմ գտնում, մարդիկ էլ նոր են միացել, չգիտեն, կամ ինչ-որ թեկուզ լավ բաներ են ասում, վատ բաներ են ասում, ինչ են ասում, մարդիկ մտածում, որ դա իմ էջն է, կամ ես երեկ եմ տեղեկացվել, որ տենց էջ կա Facebook-ում, ու YouTube-յան ալիք, որտեղ համել բազում բաներ են իհարկե տեղադրում, բայց նաև ինձ տեսանյութերն են տեղադրում, կամ տեղադրում էին, որտեղ ինձ ալիքը էլ գոյություն չունի, հետաքրքիր մարդիկ կան էլի, չգիտեմ, նույններ Instagram-ում մարդիկ կան, չեն հասկանում ախր, որ իրենց էջը, եթե ուզում են պահեն, չի նշանակում, սրանից նայց նկար պետք է գողանան, իրենց լոգոն վրան դնեն, առանց այդ մարդուն նշելու, ի վերջում մարդն աշխատել է, նկար է, եփել է, թափել է, ինչ որ արել է, ժամ է դրել, սեր է դրել, ինչ որ աշխատանք է դրել, մի հատ այդ անտերը գրենք, այս մարդու նկարն է, այստեղից ենք վերցրել, հա, շատ հայկական էջեր շատ կան այդպիսի, հիմա Facebook-ն էլ նորություն էր, ամենամեծ նորությունն ու ոչ թե նորությունը, այլ չգիտեմ, էլի զարմանալի ապշեցուցիչ էր, որ մեկը մտածել էր, որ կարող է նույն ալիքը բացել, նույն անունով, իմ նույն նկարով, նույն հեղինակուկինգ շոու ին Արմենիան, իմ էջը բացել էր ու տեսանյութերը սենց հավեսով տեղադրում էր, դա էլ իհարկե երկար չտևեց, որովհետև մեր օպերատորը YouTube-ի ադմինիստրացիայում աշխատանք ունի, այսպես ասած, այնպես որ ասածս հարգելի, սիրելի դիտողներ կամ էջ պահողներ, սիրուն չի, դա ինտերնետային գողություն է, եթե բան եք ուզում կիսել, ասենք շնորհքով արեք էլի, շնորհքով եղեք մի քիչ, տնաշեն ձեզ, հիմա լավա, որ YouTube-ի էջ չունեք, ալիք չունեք, պետք է նորից նոր անունով վերցնեք, այնպես որ ձեր աշխատանքի արդյունքը տեղադրեք, որ մարսեք, ես ինչ լավ բան արեցի, չէ, ուզում եմ ասել ժողովրդյան, ես ունեմ մի ալիք հայերեն, սա է, որը հիմա դիտում եք, եթե ոչ մի, ունեմ իմ Facebook-յան էջը, որի հղումը բոլոր տեսանյութերից տակ դրված է, շատերդ էլ հետևում եք, եթե Facebook-ում ուրիշ էջերում դրված է, իհարկե նայեք ինչ ուզում եք արեք, բայց երբ որ գրում եք, ես դա չեմ տեսնում, չեմ կարող պատասխանել կամ գոնե լայք տնել, որ սովորաբար եթե չեմ հասցնում պատասխանել, գոնե արագ լայք եմ անում, այդ էլ ասացի, բայց ասեի, ու խոսքով ընկա, համարը վերջացնում եմ, շատ լավ էր, ուրիշ ինչ թեմա, այն որ մի հատ էլ սուրճ դներ, մեկը բերեր, հյուրասիրեր, հա լուս, լուսին այնքան չի սիրում սուրճը, հետ չի սիրում, մեկ-մեկի եփում է, չի եռացում, տենց ջրի համով խմում ենք, ասում ենք, իսկ համով է լուսին ջան, այդպես պետք է անեք, եթե երեխան բան ա եփել, բան ա սարքել, լավ լինի, վատ լինի, պետք է ասեք լավ է,
տոլմա փաթաթելու տաժանակիր աշխատանքը վերջացավ։ Հիմա սխտորները կմաքրեմ, ավջիշտ մաքրեցի, իսկ անը հերիք է։ Սխտորն ու խաղողի թուփն իրար հետ շատ լավ համերեն, պարտադիր դնում եմ։ Չեք ուզում մի դրեք։ Բայց ինչի՞ չեք ուզում։ Մամաս չէր դնում։ Մի հատ էլ էս փոքրի համար։ Մի քիչ ավելացավ, չուզեցի սարացնել, փոքր կացայի մեջ տեղավորեցի։ Իմիջալուց կրակի վրա ավելի արագ է եփում, քան ջեռոցում, բայց որ արդեն մտադրվել եմ ջեռոցում եմ անելու։ Ու սա շատ է սիրում ձիթապտղի յուղ։ Մի հատ լավ ցողում եմ ձիթապտղի յուղով։ Համ գեղեցիկ փայլ է ունենում, համել ընտիր համ է տալիս, պարտադիր է սա։ Ու կոնկրետ ձիթապտղի յուղ նկատի ունեմ։ Հա, սխտորները կդնեմ։ Կոտել սրա վրա դնեմ ու կծու եմ սիրում, ու տողնել ես ու Լիլիթս ենք, մենք սիրում ենք կծու։ Հա պարտադիր չէ իհարկե, բայց ինչու ոչ, սրանք կդնեմ, ջուրն էլ արդեն եռացրել եմ ու շատ քիչ քանակությամբ աղ եմ անում։ Գիտեք, թուփն աղյություն ունենում է, հատկապես եթե փակած տարայով թուփեն։ Մի քիչ աղականը, մի քիչ լանեմ, պակասություն չանի։ Աղին չնայած ալանին գոնե կարող ենք ավելացնել, բայց աղին ուրիշ ինչ եմ անում։ Մի հատ էլ կիտրոն եմ ճզում։ Պարտադիր։ Էս ու տեստը կիտրոնով մի ընտիր համեղության ու տեստը։ Ու լավ ուզում եք, մինչ կյանքը քամում եք էդ լիմոնի մեջ, կիտրոնի մեջից։ Ես էլ հեղավ, կից սրա մեջ ավելի շատ։ Երբեմն կտրատում եմ, վրանել եմ դնում կիտրոնը ու այդպես եմ անելու, բայց թուփը շարելու եմ հետո, որովհետև կեղևի դառնությունը անցնում է տոլմային, չեք ուզում։ Բան եմ մոռացել, ուզում եմ հիշեցնեմ, աղջարեցի։ Մի պիտիկ էլ սրա վրա աղ կդնեմ, օ, ու թարմ անանուխը, հենց այսպես առանց կտրատելու, հենց այսպես էլ դնում եմ։ Արդեն ասեք, որ շատ գեղեցիկ տեսք ունի։ Բանը սալորի սեզոնին էլ, թթու սալորի, նրան սալոր եմ դնում, էլի շատ համեղ է լինում։ Սա էլ այստեղ ուրուշ, այս վատ անվորակները, որ պահել էինք վրանում ծածկում, պարտադիր, որ չսևանա վրայի շերտը։ Նույնիսկ եթե պետք է երկու տակով ծածկեք, հետո կհավաքեք վրայից, ավելի լավ է ծածկած լինի, թե չէ տեղ-տեղ սևանում է, ոնց որ մքվում է գույնը։ Վերջ, տակ-տակ ծածկեցի, հիմա սրա վրա մի հատ ափսե կդնեմ, փոքր, սա այսպես, իսկ սրա վրա մի քանի հատ հաստ կտրած կիտրոն կդնեմ, որ շատ չտեղաշարժվի, թեպետ ով է մեջ։ Ջեռոցում, քանի որ բոլոր կողմերից է եփվում եռացում, տակից չի բլբլթում, այդքան չի տեղաշարժվում ու տեսքից չի ընկնում։ Իսկ կրակի վրա տակից է բլբլթում եւ այլն եւ այլն։ Այս էլ ծանրությունը դրեցինք վրան, ու մի քիչ կիտրոնի կեղևի համել, որ տա շատ համեղ է, ավելի այդ ցիտրուսային համերը ես շատ եմ սիրում։ Երման ջուր, կարող եք մոռացված կացան, որ մեջը սոխարած եք արել, կարող եք դա ողողել, բայց հիմա չեմ ողողելու։ Այնքան ջուր եք լցնում սրա վրա, որ ափսեն ծածկի ու բարձրանա, վերև բարձրանա։ Սա հիմա կդնեմ այս կողմ, սրա վրա էլ փայլաթերթիկով եմ եփելու, սրա վրա էլ կծածկեմ փայլաթերթիկով նույն ձևի, այնքան եք լցնում, որ փակի, բայց շատ ավել չեք լցնում, ընթացքում իրենից հյութել է մի տեսակ դուրս տալիս, որ կողքերից չթափվի, լավ է, կարևորը ջուրը տեսնում եք, մի փոքր եմ դնեմ, համարյա բրինձը կիսաեփ է, շատ արագ է եփվում իրականում, թուփն էլ որ մատխաշ լավ թուփ եղավ, ձեզ ուրիշ բան պետք չի։ Ջեռոցս 200 աստիճան, եթե չեմ ասել։ Կանեմ թխեմ տոլմայի տորթը, վերադառնանք։
Ու մամա սա գիտեք ինչ սալաթով էր միշտ մատուցում։ Չէ մատուցում, այդպես ուտում ենք մենք։ Հազարով ու բողկով աղցանը, ոնց էի սիրում ու սրա հետ ինչ համեղ էր։ Հազարն ունեմ, բողկը չունեմ։ Մի հատ պարզ աղցան կանեմ հիմա, մինչև սա պատրաստվի։ Գնացի։ Ելին բանը բեկնա ջղայնացա։ Ահ, խոսում եք իր վրա։ Այ բացի մաման դեմ հետ։ Բարի փողոսիս։ Դու։ Դու քանի չենք ասում, ասի։ Պետք չի ասել որ գնացի։ Ու ի՞նչ ասեմ, ասեմ իր կողքը կանգնած։ Ասա թատրոն եք գնաց։ Մեքսան կասեմ։ Մեքս։ Որ ասես թատրոն եք գնաց, դա հասկանալ քու եք գնաց է սիրտս։ Ասա գնացել էի բան, թուրքական դեսպանատ։ Կամը տենց։ Չմաքր, ես ինչ հակսի, ես ինչ հակսի, քրիմ բանա։ Ու քրիմ ակսի։ Սեքս պեյթա։ Ինչ ասեմ։ Քինսի, ունեմ ես քինսի գույներ քսնեմ։ Ոյալ պտի ուզամես։ Օքեյ, դու քում բանը։ Քիչ մարդ բախվեց նա խոսում որ ինչ արի մնա իրա հոլ դեմքը մեկ ապակս է արի let's go ասել յա մամ խոսած կներեք առաջան քասադյան հեսա պատրաստային տղաս իմ ախերի սիրտը է պատրաստ ախեր սիրտը պատրաստ չի քասադյան ջարդած ախոտ նա ինչքան ծխուր է մամ Չորֆելա Մենք հասադիաները պատրաստ են։ Մայ տոլմա են։ Տոլմա են կեփում։ Օկա տոլմա է ուտելու, օկա քասադիա է ուտում։ Ու ի դեպ, տոլման արդեն պատրաստ է, բայց անջատել եմ, այդպես անջատում եմ 30 րոպե էի դրել, սկի ոչ էլ նայել եմ եփվել է թե չի եփվել, վստահ եփված է լինելու։ Անջատում եմ, թողում եմ ջերոցում ինքն իրեն հանգստանա։ Ես մի հատ եմ եփած է։ Աննատեմ մի րոպե այստեղ սոված մարդուն է։ Ինչ ասել, քեչապով չես ուտում, չէ՞։ Շատ կարմիրն էլ չես ուտում, բաց գույնն ես ուտում։ Ինչ էի ասում։ Հա, ու կանաչ աղցան եմ պատրաստելու, սա արդեն եփած է։ Հիմա մի հատ երեխու հացը տանք։ Ինքնուրույն։ Ինքնուրույն վերցնում ես, ինքնուրույն ուտում ես։ Երեխեքին էլ ասա։ Ինչի ասում, մի հատ ցույց տամ։ Այնքան համեղ է ստացվել, վրայից էս ամեն ինչը մի կողմ եմ դնում, բայց հետո սրանք պահում եմ, գիտեք, չեմ թափում, նորից հետ եմ դնում վրան, որ չսևանա։ Ուրախ, նա դառնակի ափսերից վերցնենք, ձեռքով կարող ենք վերցնել։ Փլվում է, բերանում, հալվում է, այդքան լավ համեղ է փլը։ Սա համարը 15 րոպեն պատրաստ էր։ Ամեն ինչ է եփած է, թուփը լավն է, միջուկն էլ ընտիր է։ Իր տոլման էլ է պատրաստ։ Լիլիթին էր ուտելու բանկը, բայց բան եմ անում, սալատ եմ սարքում։ Սալատն է սովորական հազարն է սառնարանում, քարավուզին հայերեն ինչ ենք ասում, դրանից են դնում։ Երեխեք սրանք սիրում ասում, ու կուտես ինձ, չէ՞։ Այդ եմ դնում, վարունգ եմ դնում, սրան կանաչ աղցան եմ ասում, ինչ կանաչ մանաչ ունեմ, վրան եմ դնում, կիտրոն կդնեմ ու կանաչը են։ Հեն արվես, հենց այսքանը դու երևի կուտես կվերջանում, մի փոքր բանը, թղթից ափսեներով ենք ուտում, ափսե լվացող չկա։ Հիմա կգնամ մյուսն էլ կբերեմ, մի քիչ սառի,
Ես կնեսնեմ։ Հա, դու վերսա, վրա ես բաները վերցնեմ, հետո վրա խոսակցություն չգա։ Վրան մի հատ էլ բան կա, նանակա հանի վրայից։ Դե ինձ ակցիանս պատրաստեմ, այն մյուս տոլմանը բերեմ, սիրում շարեմ, ամեն ինչ անեմ ու կվերջացնենք։ Ասա որ համով ա, հլա համատես, համատես մի հատ գովա։ Համովա։ Սիրում եմ։ Սիրում եմ։ Սիրում այլեք են։ Ով չի սիրում։ Եկ ավոսեց ման պատատեմ, այստի չէ լիլջան նկարահանելու ենք ուզում շատ սիրում պատատի, ինքն էլ առագա պատատում, դենց կատարյալ, դե ինքը հլայլ կարող այդպես պատատի, խոսքս հարցների մասին էր, որ պետք է կատարյալ պատատեն։ Մեծ ես թատատում, ոտա ստեղի թպերը ամենը կգրխներից չապա, դրա համար մեծ ադուրս գալիս։ Սրանք լավն էր, լավ թուք էր, Երևանի թուք էր։ Երևանի։ Հայաստանը։ Արնավ ճան, կեջապ հանի պապան կեջապով ավում, հա սարատ են ծարխում։ Պատրաստ է, լավ չի սարել, մի քիչ կհամբերեք, թող նորմալ սարի։ Ու մի նրբություն էլ լավ կանեք, որ եփող ամանը մի ուրիշ ամանի մեջ դնեք, որ հանկարծ որոշի բլթբլթալ դուրս ցայտքել, ամանի մեջ թափի, որ անմիջապես ջերոցինից չկատկտա այդ ծխահոտը չընկնի տունը։ Սրանք էլ արդեն ձեզ պետք չի, հանում եք մի կողմ եք դնում, ուրիշ ամանի մեջ եմ սա տեղափոխելու։ Մերոնք կերան, կշտացան, մեր տան սովածը հիմա ես եմ ու քեֆ եմ անելու մի ուրիշ ձևի։ Տակ-տակ, սա տակ-տակ, այդքան լավ չի ուտվում, բայց սոված մարդուն տակն էլ կփրկի։ Հիմա մի հատ տեղավորեմ, աղցանս էլ պատրաստ է, այն այդ ինչ սիրուն ընտիր փայլուն տեսք ունի, համն էլ չեմ տեսել, բայց այն փոքր կացայի միջից մի հատ համը տեսա ընտիր էր։ Նայք սիրուն հավաք մնացել է, ոչ փլուզվել է, ոչ իրար է եկել, տոլմայ վրա միշտ ծանրություն ենք դնում, որ ոչ տեսքից ձևից չընկնի անմիջապես եռալուց հետո։ Մի հատ տեղավորեմ, ես ընթացքում մի քիչ էլ կսարի, հիմա տեղավորեմ։ Բրինձը մաքրում ենք, իբր բրինձ չկա վրան։ Ստից տոլմայի բուրգը պատրաստ է։ Համնել ընթացքում մի 4-5 հատ արդեն կերել եմ, բայց ձեզ համար էլ մեծ սիրով կուտեմ։ Ու սովորաբար կիտրոններով եմ, այսպես ասած, զարդարել ասեմ, ինչ ասեմ, որ պարտադիր չէ, բայց եթե ասենք հյուրեր ունեք, այս կողմ ենք, ուզում եք ինչ-որ տեսք տալ, բուրգ չեմ անում, մատուցելիս իհարկե, հարմար չէ, բայց այսօր մտքովս չգիտես ինչի ուզում էի բուրգ անել, այդպես արեցի, կիտրոն եմ դնում, սամիթ եմ դնում, արանքները, ուղղակի դուք ինձանից լավ կա, այս գործում դուք ինձանից լավ եք վստահեմ, ես ավելի շատ սա եփելու, ուտելու գործում եմ ինձ լավ համարում։ Դիզայնը իմը չի, ժողովուրդ ջան, ինչ էլ ստացվում է, պատահական ինչ ստացվեց, իմ բախտից ստացվում է։ Լավ, ասենք, ես էլ էսպես։ Հիմա, ինչ ենք անում, բուրգը ոնց պատրաստել ենք, թե պետ էստեղ մի հատ ունեմ, այս մեկը կուտեմ ձեզ համար, ձեր պատվին, սա էլ կթողնենք, որ նկարահանենք, մի քիչ էլ կսիմացնեմ, ասեք ինչ ընտիր է, գույնը, փայլը, ասա թողնում ես է տեսնի, տեսնենք ինչ գույն է, մի հատ քաշեմ վրայից ես ավելորդությունները, այն այդ ինչ սիրուն տեսքով, պսպղում, ես ես պտտում եմ են բաների պես, որ ինչ-որ բան են գովազդում ու դանդաղ պտտում են։ Մի խոսքով, ադիկա կարևոր չէ, կարևորը համնել, ես իմ եփած չգովեմ, բայց իրոք շատ համեղ է։ Ու հետաքրքիր է, կանաչը կանաչի հետ եմ սիրում ուտել, ասենք ես կանաչեղենը, բուսական կերակուրները, ինչ պատրաստում եմ, կողքից էլ կանաչ աղցանով եմ սիրում ուտել։
այնքան համեղ է խոսել չեմ կարող շատ համեղ է փափլիկ նուրբ այսպես դնում էլ անատոմիկ կերակուր էր առնում դնում ես բերանդ ու կուլ ես տալիս լավ նկարագրեցի հավեսի ինքակ այնքան բան այսքան համեղ ուտեստից ավել ինչ է պետք մարդուն թարմ հոն այն մեծ տեսակի հոներից են որ լավ հասածա լինում համարյա մուկ բորդոն հայերեն ոնց են ասում այդ գույնն ա ունենում փափլիկա լինում ահ մի խոսքով հոնի նկարներ չուղարկեք տեսել եմ հոնը ինչպես է լինում ես սպասում եմ իսկական հոնին այդքան բան հոնը ինչ կապ ուներ տոլմայի հետ երկու ատել վերցեմ գնամ քեֆ անեմ Բորդ չունեք, այսօր իմ օրն է, վայ չուտողին, գնաց։